Շնորհակալություն հորս ինձ իմաստությունից, բայց խոսել եւ գործել առաջիկ ամենայն ժամի շողորտած բայց եւ գործել պիտի զուլյա գործած եւ ինձ բազմաց Ես երում եմ եկեղեցի, որովհետև այնտեղ աղոթք ենք անում, բարձրանում ենք խորա, քշոց եմ անում, իմ եղբայրը բուրվարա գցում, իմ հայրիկն էլ աղոթք անում մեր հետ։ Աստված շատ է սիրում մեզ։ Ես շատ եմ սիրում Աստծուն, ինքն է ինձ ստեղծել և ինքն է ինձ արել, որ առողջացել եմ, երբ որ հիվանդ էի։ Եկեղեցում լավ է, եկեղեցում հանգիստ է, եկեղեցում հայրն է, մայրն է, ուրախություն եմ տանում եկեղեցուց տուն, ուրիշ տեղերից ուրախություն չեմ կարող տանել։ Պատարագից ես ստանում եմ հոգեկան հանգստություն։ Համատեղ աղոթքը շատ ավելի մեծ ուժ ունի, քան միայնակ։ Qur'անի վրա մեր Տեր հոր հետ, Տերավետիսի հետ աղոթելը իմ մոտ պատասխանատվության զգացում է առաջացնում։ Ես շատ ուրախ եմ այս երեխաների համար, որոնք որ լուսավորչի հավատքի հետ են շփվում, որոնք որ երգում են, թեկուզ սխալ են երգում, թեկուզ կոշտ են երգում, թեկուզ մեկ-մեկ մանկական, տղեական բաներ են անում եկեղեցու մեջ Qur'անի վրա, բայց Աստված սիրում է իրանց, ուրախանում է Աստված, տեսնում է իրանց։ Առաքյալները Հիսուսին երբ որ առաջնորդում էին, ասում էին, վայ մի երեխեքի մի թողեք որ գանք, Հիսուս ասում է, թողեք ասում է, որ իրանք մոտնան ինձ, որովհետև իրանց բերանով ճշմարտություն կլսեք, հետո նրանցն է երկնքի արքայությունը։ Իծն է եղել են եկեղեցու։ Պատահական է թե ինչպես է, բայց մեր կյանքում այդպես է ստացվել։ Ովքեր մեզ ճանաչում են գիտեն, բայց դա դեռ չի նշանակում, որ իրականացել է մեր երազանքը։ Մեր երազանքը իրականանալու ճանապարհը դեռ երևի երկար պետք է անցնի։ Երեխաները պետք է իսկապես կայանան։ Լծվել նշանակում է այդ իմաստության խորհուրդները արդեն կամար ոչ միայն ներքինն են եւ արտաքին, այսինքն ներքին քո ինքնությունն են եւ կենսակերպը։ Աստված այդ ունակությունները որ տալիս է նաեւ որոշակի ճանապարհ է նախատեսում։ Եվ այդ նախատեսված ճանապարհը մենք իհարկե երբեք չենք կարող իմանալ ճշմարտորեն, բայց կարող ենք ճանապարհի տարբեր հատվածներում մեր հնարավորին անել, միայն սատարելու առումով։ Մնացած աղոթքն է, խնդրանքն է, աղաչանքն է, ձգտումն է։ Հրաշքներ կարող են լինել, միայն ձգտումի այդ սիրո այդպիսի ձգտումի պարագայում լինում է այնպիսի արդյունքներ, որոնք լինում են հատուկ զորություններ ունեցող մարդկանց, որը մենք չունենք։ Մեր կյանքը շատ դժվարին է այսօրվա հայ մարդու կյանքը, հայ քրիստոնյայի կյանքը եւ այդպիսի կայացածության աստիճան քչերին է հասանալի, ինչպես եւ ավետարանում է ասված քչերին է հասանալի։ Ամեն անգամ երբ որ երեխաներին խորանում եմ տեսնում, ամեն անգամ այնպեսի զգացումից ասում սիրտս ճմլվեց, այդ տարբերակն է լինում։ Լավ գիտակցում եմ այն պատասխանատվությունը, որ մարդը կրում է, երբ որ խորանում է լինում։ Մեծ լինի երեխա լինի ամեն պարագայում, շնորհով, օրհնությունով, բայց պատասխանատվությունը ավելին է։ Սովորաբար մարդիկ նայում են հենց նրանց, ովքեր որ վերևն են։ Եվ եկեղեցու մասին դատողություններ են անում, ելնելով նրանց, թե խորանումով քահանան ինչպեսին է, մեծերը ինչպեսին են։ Շատ ցավալի է լինում, երբ որ վերաբերմունքը հավատին ու եկեղեցուն փոխվում է այդ անդամների հիման վրա։ Դրա համար ամեն անգամ մի կողմից ահա, մի կողմից հրճվանքա, երբ որ տեսնում եմ, որ ամուսինս, զավակներս ծառայության մեջ են։
լավը, որ ես գնում եմ նկարչության թեչը, ես նկարել չգիտեի։ Ես շատ եմ սիրում նկարել օդապարիկ, աքաղաղ, կենդանիներ։ Ամենաշատը ես սիրում եմ նկարել։ Նկարելը իմ մոտ շատ լավ է ստացվում, գույները շատ վառն են, ես շատ եմ սիրում աշուն, դրա համար միշտ աշուն եմ նկարում, ծաղիկներ, ծառեր, բնությունը։ Ուզենայի նկարել անտառ, որում կլինեին տարբեր կենդանիներ, որը այնտեղ կթռնեին տարբեր գունավոր թիթեռներ, արևը կճեղքեր տերևների արանքներով և կընկներ ծաղիկների վրա։ Այդպիսի տեսանակ կուզենայի նկարել։ Առաջի դասարանից սկսել էի մաթեմանել, ինձ դուր էր եկել։ Հետո դառա երկրորդ դասարանից ստուգողական սկսեցին գրել և ինքնուրույն աշխատանք, ինձ ավելի շատ դուր եկավ, ես ուզեցի դառնամ մաթեմատիկայի դասախոս։ Իրականում այն ժամանակ չգիտեի դասախոս ինչն է։ Իմ հայրս ու մայրն էին դասախոսեր։ Ես տեխնոլոգիա եմ սիրում, որովհետև թղթերով ամեն ինչ սարքում ենք, նույնիսկ գլխարկ։ Իրանք փորձում են ընդգրկվեն այդ բոլոր ոլորտները չմոռանալով կարևորը։ Դաս են անում, դասի ժամանակ, խաղ են անում, խաղի ժամանակը։ Երեխան առանց խաղի չի մեծանում։ Առանց եկեղեցու նույնպես չի մեծանում։ Դեպաբար այդ երկուսը մեկը մյուսին լրացնում են, չեն խանգարում։ Վտանգի պարագայում, այսինքն ինտերնետով լինում են անհաջող ֆիլմեր, լինում են անհայտ։ Փորձում ենք ուղղորդել, ասել, որ չի ասես, չի հասկանա, թաքուն կնայի։ Ավելի լավ ուղղորդեմ, բացատրեմ ուշադրությունը, գրավեմ այլ հարցով, քան թողնեմ, որ ինքնակամության են, ոնց ստացվի, ոնց գնա։ Մարդը իր կյանքում պետք է ունենա ինքնահաղթություններ, ինքն իրեն կարողանա հաղթել։ Կարատեի պարագայում կան այդ դժվարությունների հաղթության պարագայում ինքը սովորում է, որ հաղթանակը ոչ թե դիմացինին հաղթելն է, այլ նախ եւ առաջ իրեն հաղթելն է։ Սա նույնպես քրիստոնեական միտք է եւ քրիստոնեական ըմբռնումների շրջանակում է։ Դա էր միայն ինձ ուղղորդեց այդ միտքը դեպի կարատեն երեխաներին տանել եւ կոփված լինեն այսօրվա կյանքում։ Կարատեն պարապում ենք, որ ուժեղացնենք մարմինը, պաշտպանվենք թշնամիներից, հրեշներից և այլն։ Ես չգիտեմ որտեղ են լինում հրեշները, բայց կան։ Տարիքից ելնելով տղաների մոտ պահ է գալիս, երբ որ նրանք հակադրվում են ամեն ինչին։ Հուսով եմ, որ այդ որ նրանք մշտական են եղել եկեղեցում, փոքրուց ծնված օրվանից մինչև ծնունդը իրենց կոքնի հաղթահարելու հենց այդ դժվարությունները։ Տարիքային հասարակության մեջ ընդգրկվելու այդ ամենի համար պահպանությունը տեղ եմ տեսնում։ Այդտեղից եմ ակնկալում։ Կյանքի գայթակղությունները շատ ավելին են, քան մենք կարող ենք, չենք էլ կարող լրիվ փակել, փակ պահել, բայց հուսով եմ, որ այդ գայուն ամուր հենքերը, որ իրանք ստանում են եկեղեցում, հավատի, Աստծո, իրենց կօգնեն հաղթահարելու այդ ամենը։ Երեխան մնում է երեխա եւ պարզապես մենք ենք օտարացել եկեղեցուց։ Եկեղեցին մարդու կյանքի բաժանելու մասն է։ Մանկություն լինի, դեռահասություն լինի, հասուն մարդ լինի,
Առանց եկեղեցու մեր կյանքը ինչ որ պահ է գալիս, երբ մենք հասկանում ենք, որ բա իմաստը որն էր։ Երբ որ փոքրուց են իմանում այդ իմաստի մասին, կարծում եմ, որ կյանքում շատ ավելի հեշտ է լինում։ Չեմ ասում դժվարություններ չեն հանդիպում, բայց գոնե ճանապարհը գիտեն դրանք հաղթահարելու։ Ուրախություն, ժպիտ։ Իրենց ժպիտը որ նայում ես իրենց մանկականությունը, սիրտը թալվում է։ Դժվարություններ լինում են, կարծրանում է սիրտը, զայրանում ես, լինում է, կարծրանում է, բայց հենց իրենց որ նայում ես իրենց հայացքին, իրենց խոսքին, իրենց ըմբռնումներին, ժպիտը հատկապես այդ աչքերի արտահայտությունը նայում ես եւ սիրտդ փափում է, ուրախանում ես եւ կարողանում ես էլի դժվարությունների մեջ ինչ-որ մի հաստատուն գիծ պահել։ Շատ ավելի ուրախանում եմ, որ երեխաներ են եկեղեցի գալի, քան մեծերն են գալիս։ Մեծերը միշտ կգան։ Բայց երեխաները երբ որ գալիս են, ես ինձ ավելի երիտասարդ եմ զգում, ավելի ջերմերանդ եմ զգում, ավելի առույգ եմ զգում։ Ոնց որ ես իրանց հետ ոչ թե ինչ-որ իրանց հրահանգ տվող եմ, իրանց խրատող եմ եւ այլ ընկերություն եմ անում իրանց հետ։ Նրանք անկեղծ են, իմ հետ խոսում են, զրուցում են։ Ասես խնդրում եմ առողջություն, միշտ բարի լինենք, հավատասեր, իրան սիրենք։ Ես սովորաբար աղոթքներում խնդրում եմ Աստծուց իմաստություն եւ բարություն։ Բուդշեմ ոնց է հայերեն։ Ինչ է։ Բուդշեմ։ Ապագա։ Ես շատ կուզեի իմանայի ապագան իմ ընկերներիս, ծնողներիս, ընտանիքիս եւ ես կուզեի ապագա լինի խաղ, ուրախ, զվարթ, գեղեցիկ։ Բնությունը ստեղծել է Աստված հողը, ծառը, կենդանիներին, Ադամին, Եվային, մեզ, բոլորիս, խնձորենին, ուռենին։ Մենք պետք է աղոթք կանենք, հոր ոնց որ թե զրուցում ենք իր հետ եւ շնորհակալություն ենք հայտնում, որ մեզ ստեղծել է։